Հայոց ցեղասպանության 98-ը ամյակի նվիրված հոգևոր հանդիսության պատգամը փոխանցեց զմարում յապանհայր Մաշտոց Վարդապետ Զահտերյան, որը ասավ, թե իբրև լիպանահայր, որը սկիզբ տված ենք հայկական բանջարդիրական շարժումներուն աշխարհի տարածքին, այսօր պետք է ավելի կազմակերպված լինենք, որպեսզի հայ-թադի հետապնդման գաղափարը միշտ վառ մնա բոլորի երիտասարդներու մտքերու մեջ և միասնականությամբ ապրին ու շարունակեն բանջել հայ ժողովրդի իրավունքները, հադուցում ու ամբողջական Հայաստան և անոր ողքին ամբողջական հայություն, պայքարելով համաշխարհային բոլոր քաղաքատարախոսություններուն թեմ, որոնք կցուլ են հայ ազգը։ Հայր Զահտերյան նշեց, որ ամյակները չեն գրնարչնչել այն, ինչ որ Օսմանյան կայսրությունը կործեց 1915 թվականին, և գշարունակե մինչև այսօր իր ցեղասպան ցերկերով վնաս հասցնել հայության, օգտագործելով Սուրյո մեջ դիրող պատերազմը։ Հայր Զահտերյան իր պատկամի եզրափակեց ուխտելով քալել թեպի հաղթանակ, թեպի մայր հայրենիք, թեպի Արցախ, որպեսի միասնափար հայկական տրոշը զդեղվի մասիսի կակաթին։ Նշենք նաև, որ նախքան Հայր Զահտերյանի պատկամը հայոց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներու հոգիներուն համար դեղ ունեցավ Սուրբ և անմահ պատարագ և հոգեանքստյան արարողություն նախակայությամբ հայկաթողիկ համայնքի Ներսես Պետրոս 19-րդ պատրիարք։